Բարի երեկո բոլորին։ Սպասենք աղջիկները միանան, հրավիրեք բոլորին։ Ոնց եք դիմանում շոքերին։ Եկեք հետաքրքիր թեմայի շուրջ խոսենք, մինչև մեր հյուրը միանա։ Աղջիկները միանում են, մեր վարդը այստեղ է, վարդ, որ միանած գրիր, որպեսզի ես կարողանամ քեզ հրավիրել։ Հա, Դիանա ջան, ես էլ ձեզ եմ կարոտել։ Տեսնենք գեղեցիկ հանդիպում կազմակերպենք օֆլայն, բնության գրկում, ինչ կարծիքի եք։ Միանում են մեր աղջիկները, բայց մեր վարդին չեմ տեսնում։ Մեր վարդը իր աշխատավ վայրից պետք է միանար, փորձեր միանար, իր հիմնական երկու աշխատանքի հետ համատեղելով մեր վարդը նաև վարում է բիզնես, ցանցային մարքեթինգի բիզնեսով զբաղվում մեր թիմում։ Բարի երեկո, Նայիր ջան։ Բարի երեկո բոլորին։ Մեր վարդը հավանաբար տեխնիկական խնդիրներ ունի։ Սիրելիներս, ովքեր հարցեր ունեն, հետաքրքիր, կարող ենք խոսել, մինչև իմ հյուրը կմիանա, ինչ թեմայի շուրջ կցանկանաք խոսենք։ Կամ անձամբ ինձ հարցեր եթե ունեք, կարող եք տալ։ Բարև Մարես։ Բարի երեկո։ Նայր ջան, մեր վարդի հետ կկապնվեց, տեսնենք ինքը տեխնիկական խնդիրներ ունի, որ չի կարողանում միանալ եթերին։
իմ մասին պատմեմ, եմս իմ ընկերներն են հիմնականում միացել, ինձ շատ լավ ճանաչում են, ովքեր որ չեն ճանաչում, ասեմ, ես Նարինե Գրիգորյանն եմ, մասնագիտությամբ տնտեսագետ եմ, մայրիկ եմ և տանից վարում եմ իմ օնլայն բիզնեսը, ահա, մեր վարդը տեխնիկական խնդիրներ ունի փաստորեն, լավ, իմ մասին մի փոքր խոսեմ, մինչև մեր վարդը կարողանա միանալ, 3 տարի է արդեն աշխատում եմ, հա, մեր ոլորտում, ցանցային մարքեթինգի բիզնեսում, հիմա գտնվում եմ արտադրյա տնօրեն ստատուսում, իմ թիմում ունեմ 2 խելացի գեղեցկուհի տնօրեններ և իհարկե նպատակները ունենք մենք հաջողության ճանապարհ հերթով բոլորս միասին բարձրանալու ենք, որովհետև ֆիրմայում հնարավորությունները շատ մեծ են։ Չէ, Անժելա ջան, դեռ չի միացել վարդը, անհամբեր սպասում ենք վարդին։ Այն մասնագիտական հմտությունները, հա, գիտելիքները, որ ես պետք է ներդնեի ինչ-որ մեկի բիզնեսը զարգացնելու համար, ես զարգացնում եմ իմ սեփական բիզնեսը, ֆիրմայի հետ պայմանագիր եմ կնքել, գործընկեր, հա, ես ուղղակի բարձր աշխատող չեմ, հա, ֆիրմայի հետ, ստանում եմ բոնուսներ, պարգևավճարներ, մեր ֆիրմայի կողմից մասնակցելու եմ ճանապարհորդական ծրագրին, աշնանը մեր տնօրեններով Թուրքիա ենք, հա, մեկնելու, ճանապարհորդելու, այնտեղ ծանոթանալու, շփվելու ավելի հաջողակ ու փորձառու մարդկանց հետ, մեծ գիտելիքների պաշարով վստահ եմ հետ ենք վերադառնալու, նոր ստատուսներ գրավորելու համար։ Չէ, մեր Ռուզանան, նկարչուհին, մեր Նաիրա Ասատրյանը, Անի Հովանիսյանը, բոլորով գնալու ենք Թուրքիա այս տարի աշնանը։ Այնպես որ կարող եք միանալ, ովքեր դեռ մեր ծրագրում չեն և օգտվել մեծ հնարավորություններից։ Ճիշտն ասած, փակագծերը շատ չի ցանկանա բացել, վարդի հետ էինք ցանկանում ներկայացնել։ Կոնկրետ հարցեր տվեք։ Հա, Արմինե ջան, ֆիրման համագործակցում ենք Faberlic ֆիրմայի հետ։ Բարև ձեզ, մեր ֆիրման 20 տարեկան, հա, հաստատուն իր դիրքն ունի շուկայում, միջազգային շուկայում, մեր ֆիրման գործում է շուրջ 40 երկրներում և մենք միջազգային բիզնես ենք վարում տանը նստած։ Եվ այս վիրուսային պայմաններում ևս մեկ անգամ համոզվեցինք բոլորս, որ մենք ճիշտ ոլորտում ենք աշխատում, աշխարհը գնում է դեպի օնլայն, հա, հարթակից օգտվելու, ահա, Ռուզես, ու քանի դեռ շատ բիզնեսներ կանգ են առել, նկատվել են կամ չեն կարողանում աշխատել, մենք բոլորս տանը նստած կրկնապատկել ենք, չէ, մեր աշխատանքները ու կրկնապատկել ենք նաև մեր եկամուտները, ասեմ, որ մեր հետ համագործակցելով մեր եկամուտները իհարկե շատ փոքր զրոյից ենք սկսում, ներդրումներ չենք անում, ու զրոյից սկսելով աշխատելով, մենք կարող ենք շատ կարճ ժամանակահատվածում, գրագետ, նաստավնիկների ուղեկցությամբ շատ կարճ ժամանակահատվածում մեծ եկամուտներ ստեղծել, ուղղակի, չգիտեմ, ստաբիլ աշխատավարձ մենք չենք ստանում, այստեղ մենք համագործակցում ենք ֆիրմայի հետ որպես գործընկեր և եկամուտն ենք ստանում միջինը 200,000 դրամից սկսած, ու ես դա ուղղակի գումար չեմ ասում, աղջիկներ ջան, մեր տնօրեններից շատերը արդեն ներկա են ու 200,000-ից ավել եկամուտ ունեն այս բիզնեսում, բարի երեկո բոլորին։ Մեր Ռուզանան հարցրեց իմ ամենասիրելի ապրանքը ֆիրմայում, բոլորս գիտենք, որ մաշկը, հա, կնոջ խնդիրը երիտասարդ, գեղեցիկ, միշտ խնամված լինելն է, չէ, համաձայն եք։ Հա, Վարդ ջան, եկար, ինչ լավ է։
Հիմա ես փորձեմ քեզ հրավիրել։ Բայց ո՞նց հրավիրեմ, Վարդ։ Ահա, գտա քեզ։ Ողջույն բոլորին։ Տեսնում եք աղջիկներ։ Իսկ ձայնը լսվում է։ Ես լավ լսում։ Ոյ, կներեք, իմ հեռախոսը վայր ընկավ։ Մեկ րոպե, Կարգավորենք ու սկսենք։ Նորից ուզում եմ ներկայացնեմ քեզ, Վարդես, մի փոքր արդեն ներկայացրեցի, միջև դու կմիանայիր։ Ծանոթացեք, ովքեր որ չեն ճանաչում մեր Վարդին, մեր գեղեցկուհուն, Վարդ Անդրեասյան, ով մասնագիտությամբ կոսմետոլոգ, դիմահարդար, դեղագետ, չէ, Վարդ ջան։ Համակարգ բիզնեսը երկու հիմնական աշխատանքների հետ, ու ես ուղղակի հիացած եմ քո աշխատասիրությամբ, Վարդ ջան։ Հրավիրել եմ մի փոքր խոսենք, որ մեր գործընկերուհիները եւս տեսնելով այս հնարավորությունը սկսեն քայլել պատրաստելու համար, Վարդ ջան։ Մեր Վարդը քանի ամիս է այս բիզնեսում ես, Վարդ, մեր բիզնեսում ես։ 5 մի փոքր ավել։ Գտնվում ես ավագ լիդեր ստատուսում, ճիշտ է։ Այո։ Հետաքրքիր է, մեզ անձնական կարող եք գրել, մենք կմանրամասնենք, հա, այդ աստիճանները մեր բիզնեսում հաջողության։ Այստեղ հարցեր եմ պատրաստել, օգտվել եմ, որպեսզի կարևոր հարցերը բաց չթողնեմ։ Վարդ ջան, սկսենք այն ամենասկզբից, ով հրավիրեց քեզ մեր բիզնես։ Հրավերը ստացել եմ բարեկամուհուս միջոցով։ Առաջարկեց, որ գիտես, լսել եմ այսպիսի մի առաջարկ, իրեն էին առաջարկել, ինքն էլ էր դեռ նոր։ Այսպես մտածում էինք երկուսով գրանցվենք, չգրանցվենք, ինչ կստացվի եւ ասացի լավ, արի լսենք ինչ են մեզ առաջարկում։ Եվ ես խոսեցի իմ նաստավնիկի հետ, Հովանեսյան Անիի հետ, ով այդ ժամանակ գտնվում էր տնօրենի ստատուսում։ Եվ երբ որ Անին ինձ հետ խոսեց, բացատրեց ֆիրմայի հնարավորությունները, առավելությունները, ես այսպես չասեցի կմտածեմ, կամ լավ եկեք փորձենք, ասենց մի անգամից ասեցի ես համաձայն եմ։ Եվ ասեցի պետք է փորձեմ։ Կապ չունի իմ աշխատանքը, իմ ընտանիքի հետ կհասցնեմ, թե չէ, ես պետք է անեի դա։ Որովհետև այն ամեն ինչ, որ Անին ինձ բացատրում էր ֆիրմայի հնարավորությունները, ճանապարհորդությունը, աճող եկամուտը, գրասենյակը, որ կարող ես բացել, այդ ամեն ինչը ինձ իմ գլխի մեջ պտտվում էր, որ ես պետք է այդ ամեն ինչը ունենամ։ Ու այդպես ես եւ բարեկամուհիս միաժամանակ կարելի է ասել գրանցվեցինք ու այսպես հավասար գնում ենք առաջ իրար օգնելով իհարկե։ Լավ, Վարդ, իսկ ինչքան գիտեմ, դու մի ժամանակ էլի ֆիրմայում եղել ես, ֆիրմայի հետ աշխատել, բայց մի փոքր այդ բնույթի աշխատանք ես տարել։ Ֆիրմայում առաջարկը եղել է on-line, ինձ առաջարկեցին, ես գրանցվեցի, 1 ամիս էլ չեմ աշխատել իրենց հետ։ Ճիշտն ասած, այդպես այն ժամանակ չէի պատկերացնում հնարավորությունները, ինձ երևի ճիշտ չէին բացատրել հնարավորությունները, եւ ես մտածում էի պետք է վաճառք իրականացնեմ, պատկերացում չունեի, որ on-line տարբերակով կարող եմ գումար վաստակել այստեղ առանց վաճառքի։ Մտածում էի պետք է կատալոգը ձեռքս գնամ վաճառք անեմ եւ այդտեղից եկամուտ ստանամ։ Ու այդպես դուրս եկա, բայց օգտվում էի։ Գնում էի այլ մարդկանցից, որովհետեւ պրոդուկցիան շատ էի հավանում եւ որակն էր լավը եւ շատ հարմար գրպանին բոլորիս։
ու երբ որ առաջարկը արդեն ստացա, որոշեցի, որ ես իմ կաբինետով պետք է օգտվեմ ու նաև on-line բիզնեսը վարեմ։ Շատ լավ, Վարդան։ Դե հաճախորդի առավելությունները մեծ են, չէ՞։ Ինչ գնես ուրիշից, ինչ դու քո անձնական կաբինետով։ Այո, իհարկե, այն ինչ որ դու գնում ես քո բակի խանութից, այսպես ասած, դու կարող ես այդ դաշտը տեղափոխել Faberlic-ի դաշտ, ստանալ 20-ից 26% զեղչ, մասնակցել մեկնարկային ծրագրի քայլերին, որոնք ամբողջ փաթեթը իրար հետ մոտավոր կազմում է 100,000-ի նվերներ, շատ չնչին գումարով դու ձեռք ես բերում, օգտվում ես սպառավաճառքներից, օգտվում ես ֆիրմայի տված հնարավորություններից, կուտակային ծրագիր մենք ունենք Faberlic կլուբով, ու այդ ամեն ինչը ես չգիտեի, որ դու քո գնումների դիմաց բալեր ես կուտակում, հետո օգտվում ես, ես չգիտեի, որ դու կարող ես մինչև 70-80% զեղչով ապրանք վերցնել, ես բացարձակ տեղյակ չէի 3 տարի առաջ այդ ամեն ինչից, ես դաժե նույնիսկ չգիտեի, որ դու պետք է քո լոգին պարոլը ունենաս, ինձ չէին բացատրել այն ժամանակ, բայց իմ նաստավնիկը, իմ փոխտնօրենը այս պահին շատ լավ բացատրեցին, շատ լավ սովորեցրեցին, ֆիրման մեզ ուսուցում է տալիս, բոլորիս հայտնի է, որ մենք մարքեթինգ ենք այստեղ ուսումնասիրում, ու հավատացեք այն դասերը, որոնք մենք անցնում ենք այստեղ, հավասար է, համահավասար է, եթե ոչ ավել, բուհերի կրթական ծրագրին, եթե դու պետք է 4 տարի սովորես, տարին կես միլիոն վարձ տալով, դու այստեղ մի քանի ամսում սկսում ես սովորել ու էլի սովորում ես, միշտ սովորում ես, բայց այդ ամեն ինչը անվճար է, այնքան հայտնի մարդկանց կյանք կա YouTube-ում տեղադրված իրենց փորձը, իրենց գիտելիքներով կիսվում են, մեր շատ տնօրենների, ձեր բոլորի օրինակը անցած ուղին մենք սովորում ենք, թիմային աշխատանքով դուք մեզ օգնում եք, ու այսպես առաջ ենք գնում։ Ոչ թե գումար ենք տալիս, մարքեթինգ ենք ուսումնասիրում կամ գումար ենք տալիս, բիզնես ենք ստեղծում, այստեղ արդեն պատրաստի հարթակ է կարելի է ասել։ Մի բան էլ ավելացնեմ, Վարդան, դեռ 4 տարի սովորելը բավարար չի, ես ինքս սովորել եմ, ընդունվելու համար աշխատանքի դեռ դու անվճար մի քանի ամիս էլ պետք է աշխատես, որ փորձ ունես, որովհետև եթե փորձ ունես, քեզ աշխատանքի չեն վերցնում, անվճար մի քանի ամիս պետք է անվճար աշխատես, հետո կամանց, չգիտեմ, աշխատավարձի հասնես, էլ չասենք, որ Հայաստանում կա այդ աշխատատեղերի պակաս, շատերը անգործ տանը նստել են, իսկ կա մի հնարավորություն, որի մասին ոչ բոլորը գիտեն կամ չգիտեմ, ուղղակի քայլ չեն անում ուսումնասիրելու այս հնարավորությունը, որ տանը նստած առանց տնօրենի, զրոյից սովորելով, ուսումնասիրելով, հա, փորձելով, սխալվելով, ինչի ոչ, այստեղ ունեցել մեծ եկամուտներ։ Ջան, դու ինչ դժվարությունների ես հանդիպել, սենց փշերի ես հանդիպել մեր բիզնեսում, մեր աշխատանքում։ Այսպեսի մի խոսք կա, չէ, ոչ մի լավ աշխատանք, ոչ մի լավ երևույթ հեշտ չի տրվում կյանքում։ Դժվարությունը իմ եղել է, որ ես աշխատում եմ, սկզբնական հատվածում շատ դժվար է եղել, բայց ճիշտ կառավարելով ժամանակս, ունենալով օրվա ճիշտ գրված պլան, ես ամեն ինչ հասցնում եմ հիմա։ Ես կարողանում եմ ռեկրուտինգի ժամանակ տրամադրել, իմ լիդերների ժամանակ տրամադրել, դեղատանը աշխատել, ոչ դեղատունն է տուժում, ոչ տուժում է իմ բիզնեսը։ Այսինքն ճիշտ գրված օրվա պլանով դու կարող ես այստեղ արդյունքի հասնել։ Դու պետք է պլանավորես քո ժամանակը։ Դու պետք է քո ժամանակը օգտագործես տեղին, ոչ թե նստես, ժամանակը անցնի ու ոչինչ չունենաս։ Այն ժամանակը, որ մենք ինտերնետում ենք անցկացնում, այսինքն մտնում ենք ուրիշների կյանքն ենք նայում ենք, թե մարդիկ ճամփորդում են, ինչերի են հասել, ինչ հարուստ են, չէ՞։ Մենք այդ ժամանակը կարանք օգտագործենք, որ մենք էլ հարստանանք։ Այդ նույն ինտերնետի միջոցով, հեռախոսով մենք կարողանում ենք անել։ Ինչի մեր տաղանդը, մեր գիտելիքները մենք օգտագործենք ուրիշների երազանքները կատարելու համար, տնօրեններին բիզնես ապահովելու համար։ Մենք մեր ժամանակով, մենք մեր
ճիշտ գրաֆիկով ինքնակրթմամբ կարող ենք այստեղ ամեն ինչի հասնել ու փաստացի աճում ենք, տեսնում ենք մենք մեր արդյունքը։ Ճիշտ է, Վարդես։ Վարդ, օրինակ մենք ասում ենք բիզնես ենք վարում, չէ՞։ Շատերը սենց կասկածամտորեն են հետևում մեզ։ Ինչ բիզնես, ինչի մասին է խոսքը։ Դու ոնց ես ներկայացնում ցանցային մարքեթինգի բիզնեսը անծանոթին, ով չկա ընդհանրապես ու չի պատկերացնում, թե մենք ինչ գործունեություն ենք վարում։ Ոնց ես ներկայացնում դու։ Երբեմն այդ մարդիկ անծանոթները, որ բիզնեսի առաջարկ ես անում, շփոթում են ցանցային բիզնեսը եւ սովորական բիզնեսը։ Ցանցային բիզնեսը ինչ է, որ դու առանց ռիսկերի, առանց ներդրումների սկսում ես բիզնես զարգացնել։ Քո ցանկացած ժամով, այսինքն գրաֆիկը դու ես ընտրում, ունես աճող եկամուտներ, չունես այստեղ կորուստներ եւ արտադրողից դու յուրացնում ես միանգամից, այսինքն դու արտադրող եւ սպառող։ Այսինքն այդ արանքում չեն լինում հավելյալ նացենկաներ, հարկեր, հավելավճարներ, ինչը վերաբերվում է այլ բիզնեսին կամ վերաբերվում է այլ խանութներին, հա։ Եթե դու սկսես, օրինակ ես երազում եի դեղատուն ունենալու մասին, բայց ոնց հասկացա դեղատուն ունենալու համար ինձ մեծ գումարներ է հարկավոր։ Իմ բիզնեսը սկսելու համար մեծ գումար է հարկավոր, մեծ քաշքշուկի մեջ եմ, այսպես ասած, ընկնելու, հարկային դաշտ, նացենկաներ, ինչ-որ ֆիրմաների հետ աշխատանք եւ ես կարող եմ մի օր կորցնել այդ բիզնեսս։ Կարող է, այսպես ասած, տակ տալ, հա։ Իսկ ցանցային բիզնեսը շատ ապահով է, որովհետեւ դու այստեղ ներդրում չես անում, կորուստ չես ունենալու։ Եվ ավելի ապահով է, ունես աճող եկամուտներ, ունես մեծ օգնություն, թիմային, բազային օգնություն պատրաստի արդեն կադրերի կողմից, դու այստեղ մենակ չես գնում առաջ, քեզ բոլորը օգնում են, թիմային աշխատանք է։ Ու երբ որ բացատրում ես մարդկանց այս երկու բիզնեսների տարբերությունը, երբ որ դու իրենց ասում ես, գիտես, ես քո կողքին եմ, ու ինքը տեսնում է, որ մենակ չի աշխատելու, ինքը արդեն տարբերությունը հասկանալով սկսում եմ մտածել ու որոշում կայացնել։ Ընտրել ցանցային բիզնես առանց ռիսկերի եւ ներդրումների, թե ընտրել ուղղակի բիզնես եւ ինչ որ մեծ ներդրումներ եւ գումարներ դնել այս բիզնեսի մեջ։ Ճիշտ է, Վարդես, օրինակ ես էլ եի երազում միշտ իմ բիզնեսը, հա, իմ եկամուտի աղբյուրը ստեղծելու մասին ու իհարկե այդ բիզնես սկսելու համար գումար դու պետք է ունենաս։ Իսկ եթե գումար չունես, ստիպված վարկ պետք է վերցնես ու դու մի ոլորտ ես մտնում, որտեղ դու երբևէ չկաս ու ռիսկեր կա, որ քո մոտ փորձ չունես, հա, դու ընդհանուր առաջ գնալու փոխարեն կսնկանաս։ Բայց մեր բիզնեսի առավելությունը ես էլ սկզբում ուսումնասիրել եմ, սովորել եմ, նոր եմ գործել, լավ սովորելուց հետո, հասկանալուց հետո սկսել եմ գործել, ինձ ամենաառաջին առավելությունը, որ ինձ դուր եկավ, ստեղի հնարավորությունը, որ դու զրոյից, առանց ներդրումների, այն ամեն ինչը, որ այդպես թե այնպես տարբեր խանութներից, ֆիրմաներից, սուպերմարկետներից ես գնում, որովհետև լողանում ես, լվացվում ես, տուն ես մաքրում, փոքրիկիդ հիգիենան, խնամքը, նվերներ ես տալիս, չէ՞, մտերիմ հարազատ մարդկանց, ընդհանրապես քո անձնական գնումներն ես տեղափոխում, դա ներդրում չի համարվում։ Դու միևնույն է գնում ես հարստացնելով տվյալ խանութի կամ սուպերմարկետի տնօրենի, դու ինքդ քո խանութից, օնլայն խանութից օգտվելով, տեղափոխելով ընդհանրապես հրավիրում խորհուրդ ես տալիս, սկսած մտերիմ հարազատ մարդկանցից, հա, վերջացած անծանոթ մարդկանց հրավիրելով խորհրդատվություն, հա, բիզնես պրեզենտացիա անելով։ Այսինքն, այստեղ կա զրոյից քայլ անել ու հարստանալու հնարավորություն, հաջողակ լինելու, ճանապարհորդելու, մեծ եկամուտներ ստեղծելու հնարավորություն։ Վարդ, իսկ դու այս բիզնեսում ինչ նպատակ ունես, որտեղ ես, ինչ ստատուսում ես քեզ պատկերացնում եւ որ մի երազանք տես այս բիզնեսի շնորհիվ իրականացնելու, որը քո մասնագիտական, հա, աշխատանքի աշխատավարձով մտածում ես, որ երբեք էլ չէի կարողանա իրականացնել։
Առաջին նպատակը, որ ես եկել եմ բիզնես ու սկսել եմ գրել, ինչպես գիտենք, նպատակ պետք է գրեինք եւ ունենայինք։ Ինձ համար ես հենց մի անգամից որոշել եմ, որ ես պետք է տնօրեն դառնամ։ Ես շատ շտապում էի, ասեմ, այդ ճանապարհին ու ասեմ, որ պետք է չհամբերություն ունենաս, որպեսզի հասնես այդ արդյունքին, դա էլ ասեմ։ Մեծ նպատակ ինձ թվում է այն, որ դու տարին մեկ անգամ կարողանում ես քեզ հանգիստ ապահովել, հա, որևէ երկրում եւ ունենալ քո գեղեցիկ շքեղ բնակարանը։ Առաջնային այդ երկուսն են եղել ու ես քիչ-քիչ մոտենում եմ այդ նպատակների եւ երազանքներին։ Շատ տապա, բայց մի խորհուրդ եմ ուզում տալ քեզ, Վարդյան, դու մի մտածիր տնօրեն դառնալու մասին։ Ես ամենակիչը պատկերացնում քեզ էլիտի տնօրենում, ասա ինչու։ Որովհետեւ արդեն շատ խելացի կանայք կան, ովքեր եկել են տնօրեն դառնալու։ Դու իրենց պետք է օգնես, որ իրենք դառնան տնօրեն, ու արդյունքում դու, չգիտեմ, մեծ սանդղակի հաջողության աղյուսակի վերևում ես լինելու, այնպես որ առաջ։ Վարդես, ես ինքս հաճախ հանդիպում եմ այն առարկությամբ, որ ես ժամանակ չունեմ, ես աշխատում եմ, իմ աշխատանքը ավելի կարևոր է ու ավելի կարևոր գործ ես վարում, քան ձեր բիզնեսն է։ Օրինակ դու ո՞նց կպատասխանեիր։ Իհարկե գիտություն իր կարևորությունը ունի, մենք երբևէ, հա, չենք փնովում կամ գցում, հա, գիտության կարևորությունը, բայց ո՞նց ես ներկայացնում, որ մեր մասնագիտությունը ուղղակի ինչ-որ աշխատանք չէ, այլ մենք բիզնես ենք վարում, ո՞նց ես մարդկանց ներկայացնում։ Ճիշտ ես ասում, Նոր ջան, պետք չի ոչ մեկի ոչ մասնագիտությունը, ոչ աշխատանքը փնովել կամ ասել, գիտես, ինչքա դու քիչ ես վարձատրվում, այստեղ շատ են վարձատրվում, արի այստեղ, չէ, նման բաներ չկա։ Ուղղակի մարդկանց պետք է այստեղի հնարավորությունները ցույց տաս ու օրինակներ բերես, որ այստեղ շատ կանայք իրոք ունեն առաջին մասնագիտություն, բայց համատեղում են բիզնեսը մասնագիտության հետ, աշխատանքը բիզնեսի հետ։ Օրինակ ես իմ օրինակը միշտ բերում եմ, ինձ ասում են, բավարար այդպես է, ինչի դուրս չես գալի աշխատանքից, ես հիմա բոլորի հարցին պատասխանում եմ, երբ որ գա այդ հատվածը, այդ ստատուսի հատվածը, որ ես արդեն տնօրեն լինեմ, ես բնականաբար չեմ աշխատելու իմ մասնագիտությամբ, որովհետև այստեղ կարճ ժամանակահատվածում դու կարող ես մեծ աճ ունենաս կարիերայի, իսկ ենթադրենք խանութում աշխատելով կամ դեղագիտության մասնագիտությամբ աշխատելով, ինձ չի թվում, որ 1 տարում կարող ես տնօրեն դառնալ։ Դու ուղղակի կհարստացնես քո տնօրինությանը, քո վարիչին եւ վերջ։ Այստեղ շատ կարճ ժամանակահատվածում շատ կոնկրետ քայլեր անելով, այստեղ ոչ մեկ Ամերիկա չի հայտնագործում։ Կա ստաբիլություն, կա հստակ գրված գրաֆիկ, կա աշխատանքային ժամեր, փորձ եւ ուսուցում։ Այդ բոլորը դու որ համատեղես, աշխատասեր լինես ու մի քիչ էլ համբերատար, դու այստեղ ավելի շուտ կհասնես արդյունքի, քան ուրիշի ձեռքի տակ աշխատելով։ Ես չեմ փնովում ոչ մեկի աշխատանքը, ես ուղղակի այդ տվյալ մարդուն ցույց եմ տալիս ֆիրմայի հնարավորությունները եւ ասում եմ, որ կարող ես համատեղել։ Մենք շատ ուսանողուհիներ ունենք, որոնք ուսման հետ համատեղում են, մենք շատ կանայք ունենք, ովքեր համատեղում են։ Տես այսօր դու տնտեսագետ ես, Նար ջան, բայց բալիկիդ հետ, չէ, on-line բիզնեսն ես վարում։ Ես դեղագետ եմ, բայց բիզնեսն եմ վարում, համատեղում եմ։ Մեր շատ տնօրեններ, Նաիրան, ինչքան գիտեմ, թարգմանչուհի է, բայց բիզնես է վարում։ Այո։ Ու այդպես շատ կանայք, խելացի կանայք, այն կրթությունը, որ ստացել են, այսօր արդեն իրենց բիզնեսի մեջ են դնում։ Իրենց տաղանդը, իրենց գիտելիքները։ Շատ մայրիկներ ունենք դեկրետում գտնվող 2, 3, 4 բալիկ ունեցող մայրիկներ, ովքեր միանալի ստատուսներ են բացում այստեղ, այնպիսի գումար են վաստակում այստեղ, ֆինանսապես լինում են
անձեռնմխելի, կայուն, իրենց ընտանիքին օգնում են, իրենց ամուսնուն թևութիկունք են, այսպես հայավարի ասած, չէ՞։ Ու ապշում ես նման մայրիկների վրա, ինչպես են հասցնում։ Այնպես որ մարդու ցանկությունը լինի։ Իսկ շատերներ առարկում են, որ ժամանակ չունեն, իրենք ժամանակի խնդիր ունեն, վարդ։ Ես ուզում եմ այդ կետի շուրջ մի փոքր խոսենք, դու արդեն իսկ խոսեցի, որ եթե ցանկություն լինի, ժամանակ կգտնվի, չէ՞։ Դա մի հմտություն է, որը մենք եւս օգնում ենք տիրապետել, այստեղ ընդհանրապես պետք է սովորել ինչպես, հա, ինչպես հաջողել այս բիզնեսում, մենք սովորեցնում ենք։ Դուք կարիք չունեք մտածելու, փորձելու, ընդհանրապես դուք պետք է քայլ կատարեք, սիրելի նորեկներ, եթե նորեկներ ունենք միացված, դուք պետք է քայլ կատարեք, մենք քայլ ենք կատարել, հրավիրել ենք ձեզ, դուք պետք է քայլ կատարեք դեպի մեզ, որպեսզի մենք կարողանանք ձեզ օգնել, հաջողել այս բիզնեսում։ Ունենք մայրիկներ, ովքեր երազում էին դուրս գալ վարձու աշխատանքից, իրենց փոքրիկներին մեծանալը տեսնելու համար։ Ուղղակի երազում էին, որովհետև հոգնել էին առավոտվա այդ ժամը 9-ից մինչև երեկոյան 6-ը վազել աշխատանքի, փոքրիկներին տեսնել երեկոյան, դե տեսնելն էլ հարաբերական է, չէ՞, տան հոգսել, եփեր թափել, մաքրել, փոքրիկին խնամել, առավոտյան վազել աշխատանքի եւ լավագույն դեպքում շաբաթ կիրակի տանը լինել։ Իսկ մեր բիզնեսը հնարավորություն է տալիս շատ մայրիկների իրենց փոքրիկների կողքին լինել, իրենց մեծանալը, խնամքը, դաստիարակությունը վայելել, որը այսօր շատ մայրիկներ չունեն այդ հնարավորությունը։ Ես ինքս հիմա ընդհանրապես չեմ էլ մտածում իմ մասնագիտությամբ աշխատելու, որովհետև իմ փոքրիկի հետ եմ ամեն րոպե, ամեն վայրկյան, չգիտեմ, այն հաճույքը, որ ցանկացած մայր ցանկանում է ունենալ, իր պուճուրի մեծանալը տեսնելը, այս բիզնեսում դա հնարավոր է։ Ու ասեմ, իմ թիմում շատ տարբեր մասնագիտությամբ տեր մարդիկ կան, ովքեր համատեղում են, ու այդ հմտությունը տիրապետելու շնորհիվ, ժամանակը կառավարելու շնորհիվ, դա եւս հմտություն է, որ մենք կօգնենք զարգանալ։ Ինչ որ աղմուկ կա, չէ՞, ձայնի մեջ։ Ինձ թվում է արձագանքում է մեր ձայնը, աղջիկները թող պատասխանեն, կրկնակ են լսում մեր ձայնը, թե նորմալ է։ Ես նամակագրությունը չեմ տեսնում, դու տեսնում ես, բա։ Ես էլ չեմ տեսնում։ Թե Ահա ես սկսեցի տեսնել այսպես։ Վերջում կկարդանք, հա, փորձենք կարդանք։ Ես չեմ տեսնում, Վարդ, դու կարդա։ Աղջիկներ, Վարդին մի քանի կարևոր մասնագիտական հարցեր էլ ունեմ տամ, բայց դուք կարող եք հարցեր պատրաստել, վերջում ձեր հարցերին եւս կանրադառնանք։ Վարդ ջան, օրինակ դու կոսմետոլոգ, հա, դեղագետ, ինչ խորհուրդ կտաս մեր կանանց, ովքեր որ միացել են, որպես մասնագետ, ինչպես խնամել իրենց մաշկը, ինչպես մաքրել, կամ առհասարակ, քանի տիպի են լինում, հա, մաշկի տեսակները, կտարկես ու ըստ տեսակների ինչպես ճիշտ խնամել մաշկը։ Ուրեմն մաշկը լինում է 3-ից 5 տեսակ, այսպես կարելի է ասել։ Առաջինը նորմալ մաշկն է, երբ մի վայրկյան այստեղ ոնց որ գրում են, այո, խշխշում է մի պահ։ Հիմա նորմալ է լսվում։ Ինձ թվում է, երբ որ դու խոսում ես, վերջացնում ես, կրկնակի լսվում է։ Եթե նորմալ լսվում է, աղջիկներ ջան, արձագանքեք, շարունակենք, հա։ Խշշոց կա, ես էլ եմ լսում այդ խշշոցը։ Հիմա լավ է, լավ։ Ուրեմն առաջին տեսակի մաշկը դա նորմալ մաշկն է։ Ինչ եք ասում նորմալ ասելով, երբ որ արտաքինից նայում ես մաշկը հարթ է, նորմալ ծակոտկենությամբ, նորմալ տոնուսով, ոչ փայլում է, ոչ շատ չոր է, այսինքն նորմալ
ուպրուգս, չգիտեմ հայերեն ճիշտ ասած ոնց է, տոնուսավորված, խնամված գեղեցիկ մաշկ է։ Սակայն նմանատիպ մաշկ շատ քիչ է հանդիպում այսօր, որովհետև արևի չորացման պատճառով, կոնդիցիոներների ազդեցության պատճառով մենք այսօր շատ դժվար ենք հանդիպում նորմալ մաշկին։ Երկրորդ տեսակի մաշկը դա չոր մաշկն է։ Չոր մաշկը, երբ որ նայում ես, արտաքինից նկատվում են թեթևացություններ, արտաքինից նկատվում են, այսպես կարելի ասել, մազանոցները երևում է, հա, ինչ-որ թափանցելի վիճակ է դեմքին, դա չոր մաշկն է։ Չոր մաշկը երբ է առաջանում, երբ որ կամ ճարպագեղձերը թերի են աշխատում, այսինքն թեր ֆունկցիա կա ճարպագեղձերի, լավ չի արտադրվում ճարպագեղձեր, ծակոտիները լավ չեն բացվում եւ արտաքին շերտը դուրս չի գալիս ճարպը։ Կամ երբ որ չորություն առաջանում է արտաքին գործոնների պատճառով, այսինքն շոկ, արևայրուք, կոնդիցիոներներ, քամի, այսպես ինչ-որ գործոնների շնորհիվ կամ սխալ խնամելու շնորհիվ մաշկը չորանում է։ Նմանատիպ մաշկ եթե ունեք, ես ձեզ խորհուրդ կտամ ավելի շատ յուղային հիմքով կրեմներ օգտագործեք, խոնավեցնող որևէ կրեմներ օգտագործեք, որպեսզի գոնե բերեք բալանսի, կարող եք նույնիսկ յուղեր օգտագործել, որպեսզի ճարպային ֆոնը վերականգնեք։ Դա չոր մաշկի դեպքում, երրորդ տեսակի մաշկը յուղոտ մաշկն է, հա, եւ չոր մաշկի դեպքում ես խորհուրդ եմ տալիս յուղային տոնային կրեմներ, ավելի շատ ցանափոշի կամ մեր ասած պուդրաները օգտագործեք ու մատ կներեք հակառակ ասեցի, յուղային տոնային կրեմներ պետք է օգտագործել այս դեպքում։ Երբ որ մաշկը երրորդ տեսակին է պատկանում, այսինքն մաշկը յուղոտ է, դու նկատում ես յուղոտվածություն արդեն արտաքին, այսինքն մաշկը փայլում է, դու զգում ես ինչ-որ ճարպային հաստ շերտ, այսպես փափլիկ քթյային հատվածում, մեր տեաձև հատվածում, քթի հատվածում, ծնոտի հատվածում, հոնքերի արանքում եւ մի խոսքով ամեն տեղ դու ճարպ ես նկատում, յուղոտվածություն ես նկատում։ Ու մարդիկ կա, որ ասում են ինչքան խնամում ենք, ինչքան չոր չիստկաներ ենք անում, չի անցնում յուղոտվածությունը։ Ես բացարձակ դեմ եմ չիստկաներին նմանատիպ մաշկի դեպքում, որովհետև երբ որ դու արտաքին գործոն ես կիրառում, այսինքն չիստկա ես անում, մաքրում ես այդ յուղը, սկսում են ճարպագեղձերը գերակտիվանալ, նորից են արտադրում ճարպ եւ սկսում է արդեն երբ որ ճարպ է արտադրվում, քո ծակոտիները մեծանում են, երբ որ ծակոտիները մեծանում են, մի հատ էլ արտաքին փոշու հետ են խառնվում, կլանում են արտաքին փոշին եւ սկսվում է այդ սև կետերի առաջացումը։ Կարճ ասած, աղջիկներ ջան, ով ունի ճարպոտ, յուղոտ մաշկ, բացարձակ ես խորհուրդ եմ տալիս չիստկաները, մի գրգռեք, առանցել է ձեր մաշկը յուղոտ է, մի հատ էլ չիստկա ենք անում եւ ավելի ենք շատացնում խնդիրը։ Նմանատիպ մաշկ ունեցող մարդկանց հանում ենք յուղերը ընդհանրապես։ Այսինքն Վարդան, նախ պետք է հասկանալ ամենաառաջին քայլը դու պետք է մաշկ, այո։ Ինչ տիպի մաշկ ունես, որ ըստ դրա խնամես։ Եթե դու ես վերջում մի փոքր թեստ կասեմ, կանենք բոլորս ու արդեն կորոշենք որ տեսակին է պատկանում մաշկը։ Ուր էի հասել։ յուղոտ երբ որ մաշկը երբ որ դուք գնում եք չիստկաների, ավելի գրգռում եք ձեր մաշկի յուղոտվածությունը։ Հիմա եթե մաշկը յուղոտ է, ես խորհուրդ եմ տալի օգտագործել ցանափոշիներ, պուդրաներ, ոնց նշեցի, որպեսզի այդ յուղոտվածությունը մի փոքր փակվի։ Կամ օգտագործել մատվի էֆեկտ տվող տոնային կրեմներ։ Մատվին ավելի փակում է յուղոտ մաշկի էֆեկտը։ Դա ենք օգտագործում ցանափոշի, ենք օգտագործում ու աշխատում ենք քիչ գնալ չիստկաների, օգտագործում ենք անպայման երեկոյան տոնիկներ, մաքրում ենք մեր դեմքը, աշխատեք երբեք
չքնեք տոնային կրեմով կամ նույնիսկ թարթիչները կսած, որովհետև երբ թարթիչները կսած եք քնում եք, աչքերի տակ սև հետքեր են առաջանում։ Միշտ օգտագործեք նեյտրալ pH-ը կարգավորող տոնիկներ։ Ուղղակի մաքրեք ձեր մաշկը ու քնեք։ Այստեղ մի հատ հարց էին գրել, ուզում եմ կարդամ, որպեսզի բաց չթողենք։ Ինչեւ դու կարդաս, իմ կարծիքով դու էլ քո կարծիքը կասես, վար։ Կարծում եմ շատ կարևոր է մաքրել մաշկը ու ինչ միջոցով։ Օրինակ մենք մեր ֆիրմայում ունենք, Fabric ֆիրմայում ես օրինակ սա եմ օգտագործում։ Ասեմ, որ կոդը Իրոպե կոդը ասեմ, աղջիկներին եթե հետաքրքիր է 1244 300 մլի է աղջիկներ ջան, բավականին երկար դու կարողանում ես օգտագործես ու ամենակարևորը մեր դեպքի մաշկը շատ նուրբ է, չէ, ու ճիշտ պետքա մաքրել քնամել, կոնկրետ այս միջոցի մեջ բացարձակ պարաբեններ չկա, գունանյութեր չկա քիմիական, սպիրտ չի պարունակում բնական հիմքով միջոցա, աղջիկներ ջան, տեսնում եք, հա, այս շարքի միջայլոց ունի նաև մաքրելու գելը, եթե միաժամանակ օգտագործեք, էֆեկտը ավելի լավ կլինի։ Երեկոյան, առավոտյան կամ օրվա ընթացքում մի քանի անգամ կարող եք մաքրել ձեր մաշկը այդ փոշիներից, չէ, առօրյա մենք չենք իհարկե։ Ես խորհուրդ կտամ մեծ ֆիրմայում այսպես լավ բան ունենք։ Հա, շատ լավն է, Նարդյան։ Ու եթե ինքը առանց պարաբենների է, դա նկատի ունեցեք, որ եթե նյութը առանց պարաբենի է, ուրեմն ինքը որակյալ է։ Պարաբենները ավելացնում են, որպեսզի ժամկետը երկարի կամ ինչ-որ էֆեկտ տա, այնպես որ աշխատեք առանց պարաբենների օգտագործել։ Ես հարցերը կարդամ, որ աղջիկների ոչ մի հարցը բաց չթողեմ։ Արմինե Մելքոնյան, իսկ եթե չիստկա չի արվել, բայց սև կետերը շատ են, ինչպես պայքարել դրանց դեմ։ Այս դեպքում աղջիկներ ջան, ես ձեզ սկրաբներ խորհուրդ կտամ, գոմաժներ կամ սկրաբ ասվածները, որոնք շատ լավ այդ ձեր սև հետքերից կարողանում են մաքրել։ Սկրաբներ օգտագործեք, տոնիկներով մաքրեք, հատուկ կրեմներ կան, որոնք այսպես հիմա անունը չեմ կարող ասել, բայց մեր ֆիրմայում էլ կան, որ եթե նայեք իրենք պետք է լինեն ծակոտկենությունը փակող, այսինքն նույնիսկ սկրաբը, որ օգտագործում եք, օգտագործեք երեկոյան, մաքրեք ձեր մաշկը, դիմակ դրեք, այդ ամեն ինչը արեք, բայց դուրս մի եկեք, որպեսզի ծակոտիները բացվել են, նորից այդ փոշին չվերցնի ձեր մաշկը։ Այնտեղ կրեմներ ունենք, որոնք օգնում են ծակոտկենությունը փակելու մի փոքր եւ այդ ճարպային ֆոնը pH-ով կարգավորում են։ Օրինակ ես ինքս ունեմ կոմբինացված մաշկ, օգտագործում եմ Oxology շարքից այս երկու տեսակը, կարամ ձեզ ցույց տամ։ Ինքը մեկը նաչնոյ է, մեկը դնևնոյ կրեմներ են, բավականին լավ էֆեկտ եմ ստացել ու ասեմ, որ մեր ֆիրմայի կոսմետիկան աշխարհում երևի առաջիններից, եթե չէ, երկրորդներից մեկն է, որը ամենամեծ թթվածնային պաշար պարունակողն է։ Հենց Oxology շարքը թթվածնի մեծ պաշար է պարունակում, օգտագործեք առավոտյան երբ որ արթնանում եք, լվացրեք, մաքրեք ձեր դեմքը ու դնևնոյ կրեմը կարող եք օգտագործել ու դուրս գալ կամ տոնային կրեմից առաջ օգտագործեք։ Սև կետերի համար պատասխանեցի, սկրաբներ օգտագործեք ամեն երեկոյան, մաքրեք տոնիկով, որևէ տոնիկով մաքրեք մաշկը, որպեսզի մի քանի անգամ անելուց հետո արդեն արդյունքը կերևա։ Դեռ չեմ տեսնում, ծիծաղում եմ։ Այդ առաջ եմ։ Ինչ են անում։ Տեսնում։ Մար հիմա տեսնում եք ինձ։ Ամենօրյա խնամքը դեմքի լվացվել, մաքրել, քանի րոպե պետք է անել։ Դեմքը մաքրել, այսինքն խնամք տալ, դե լվացվելը չեմ ասում, որ օրը 2 անգամ, բայց դեմքի այդ մեյքափը մաքրել, այսինքն դիմահարդարումը մաքրել, պետք է երեկոյան գոնե 5-ից 10 րոպե ժամանակ տրամադրել։ Մենք հայերս բոլորս արագ-արագ մաքրում ենք ու գնում ենք, չէ՞։ Բայց ես նախընտրում եմ եթե շատ է մեյքափը, եթե ինչ-որ տոնական մեյքափ է, մաքրել մալաչկոյով կամ կաթով։ Իսկ եթե մեյքափը քիչ է, ուղղակի առօրյա ինչ-որ տոնային կրեմ է, տոնիկով։ Դա էլ կարամ ցույց տամ ինչ եմ ես օգտագործում։ Այսպես տոնիկներ են հեղուկ,
Շատ հարմար, Օքսիոլոգի շարքից, թթվածնային շարքից, չէ՞ որ։ Ես օքսոլոգի շարքը ինձանով եմ արել։ Ասեմ, որ մի փոքր ավելացում օքսիոլոգի շարքից, որ միայն Faberlic ֆիրման ունի հեղինակային իրավունք եւ արտադրում է թթվածնային կոսմետիկա։ Դա ինչ է նշանակում։ Բարդ, որպես կոսմետոլոգ պատասխան։ Թթվածնային կոսմետիկա դա նկատի ունեմ, որ թթվածնի մեծ պաշար կա իր մեջ։ Այնտեղ ազատ թթվածին ստանալը շատ դժվար է։ Թթվածինը ջրից էլ են, չէ՞, ստանում։ Այդպես հատուկ մշակում է անցնում, այդ ջրի մասնիկները առանձնացնում են, այսինքն դա բարդ process է ու ամեն ֆիրմա, ամեն մեկը չի կարող այդ հնարավորությունը չունի, որ թթվածին ստանա։ Մաքուր թթվածին շատ դժվար է ստանալ, ջրի մոլեկուլից կստանան, ինչից կստանան, շատ դժվար է իրարից այդ հիմա քիմիայով բացատրեցի։ Պես եմ պատկերացնում ու բացատրում իմ նորեկներին, գործընկերուհիներին, որ դուք օգտագործում եք մի շարք, հա, միջոցներ, որոնց շնորհիվ ձեր մաշկի խորը շերտերը միջև թթվածնին է հասնում։ Այո։ Ձեր մաշկի շնչումը նշանակում է, որ դուք ավելի երիտասարդ ու խնամված մաշկ եք ունենում։ Պարզ Հա, թթվածնով հարուստ ինքը կոսմետիկա է։ Այլ կոսմետիկաներ երբ որ օգտագործում ես, ինքը համ թթվածին չկա իր բաղադրության մեջ, համ էլ այնքան խիտ է ամեն ինչը, որ արտաքինից էլ չի կարողանում թափանցել, բայց Faberlic-ի այս շարքը կոնկրետ իր բաղադրությունը, իր միջավայրը այնպես է ստեղծված, որ համ ինքն է թթվածնով հարուստ, համ էլ թողնում է, որ արտաքինից մաշկը շնչի, այսինքն էլի թթվածին կլանի մաշկը։ Այդ երկուսը մեկում է։ Այստեղ էլի հարց ունենք։ Լվացվել ասեցի, ամեն օր պարտադիր չի դուք սկրաբ դնեք, ամեն օր պետք չի մաշկը գրգռել, շաբաթը 1-2 անգամ կարող եք դիմակներ, սկրաբներ դնել, գոմաժներ օգտագործել, բայց դիմակ չունեք ձեռքի տակ, ես իմ նոր ձեռք բերած դիմակն եմ ուզում ցույց տալ, սպասարկից, կոդներ կարող եմ ասել, մի րոպե, ու ասեմ, այս դիմակը, այս կատալոգ 50% զեղ չունի, եթե չեմ սխալվում, 890 դրամ արժե, մի րոպե կոդը հիմա գտնեմ, կոդը չեմ գտնում, երեխեք։ Տվա կոդը։ Լավ, ինչևէ, եթե հետաքրքիր լինի, ես հետո կոդը կգտնեմ, ինձ անձնական գրեք կասեմ, ընդամենը 890 դրամով 2 ամսվա համար ձեր մաշկը խնամելու մասկա կարող եք ձեռք բերել, սա էլ աշխարհվա իմ խնամքի շարքից նոր եմ ձեռք բերել ու ընտիր միջոցա խորհուրդ եմ տալիս։ Մենք ես մոռացել էի նշել, ունենք եռակայլ պիլինգ, մեր Նաիրա Ասետրյանը հիշեցրեց, շատ լավ էլի միջոց է, ինքը 3 քայլով բացում է ծակոտիները, մաքրում է լցվածությունը ծակոտիների, խնամում է, այն պիլինգը, որ դու պետք է հաստատ 10-ից 15 հազար տրամադրես, եթե ոչ ավելի շատ գեղեցկության սրահում, դու քո տանը շատ հարմար, շատ հեշտ, շատ կարճ ժամանակահատվածում ու ապահով կարող ես կիրառել։ Մենք այդ եռակայլ պիլինգը ունենք, սակայն մի խորհուրդ կտամ, որ ամառվա ընթացքում պիլինգ չեն անում։ Շոկ հատվածում պիլինգ չի կարելի անել։ Գարունը, աշունը, ձմեռը ինչքան ուզում եք կարող եք անել, բայց էլի ոչ ամեն օր կամ պիլինգը առավել ևս շաբաթը 1, շաբաթը 2 օր մի քիչ շատ է լինում։ Գոնե ամիսը 1 անգամ ինձ թվում է նորմալ է արդեն։ Եթե կարիքը լինում է արդեն, այստեղ էլի հարցերից կարդամ։ Աղջիկները հարցնում են հղիներին կարելի է պիլինգը վարդ։ Հղի կանայք կա։ Նայած որ եռամսյակում է գտնվում։ Մինչև 3 ամիսը, առաջին եռամսյակը ես աշխատում եմ խորհուրդ տալ, վերջապես ինքը մի փոքր քիմիական մաս ունի իր մեջ։ Մինչև երրորդ առաջին եռամսյակ, այսինքն 3 ամսական, 4 ամսական, ինձ թվում է պետք չէ։ Այդ ստադիայում գտնվող կամ առհասարակ հղիներին կարելի է ուղղակի գոմաժներ եւ սկրաբեր։ Ես հավանում եմ այդ շարքը, դիմակներ դրեք կտորից, շատ հարմար են ու շատ լավն են։ Օգտագործեք այդ սկրաբները, ամեն օր օգտագործեք նոչնոյ կրեմներ, դնևնոյ կրեմներ, օգտագործեք առավոտյան խոնավեցնող կրեմ, երեկոյան քնելուց առաջ սնուցող կրեմ, որպեսզի ամբողջ գիշերվա ընթացքում ձեր մաշկը հասցնի վիտամինները վերցնի կրեմից։
Եթե ամեն օր մի փոքր դուք օգտագործեք այդ ամեն ինչը, ձեր մաշկը արդեն կգնա դեպի նորմալ մաշկ։ Իսկ նորմալ մաշկը շատ դժվար է ծերանում ու կնճռոտվում։ Ապրես վարդյան, ամռանը ինչ մի վարկյալ շատ Աստղիկ ջան, մեր Աստղիկն է մեր թիմից, չեմ հասկանում ինչ ես գրել, իմ դեմքը ամռանը շատ չոր է, հա, հասկացա, ամռանը շատ չոր է, ես խորհուրդ տվեցի չոր մաշկի համար, յուղեր, սնուցող ու խոնավեցնող կրեմներ օգտագործեք, չոր մաշկի համար։ Չոր մաշկի համար հանեք ձեր դիմափոշիները, հանեք մատվի էֆեկտով տոնային կրեմները, յուղ պարունակող ինչ-որ միջոցներ օգտագործեք։ Այստեղ աղջիկներից հարցրել են դիմակը նորից ցույց տամ, ես կոդը գծել եմ 2421, աղջիկներ 2421 կոդով է այս դիմակը, քանի զեղչար ու պահեստում ունենք, լավ ապրանքները ասեմ շուտ սպառվում է, շտապեք վերցնել, քանի պահեստում ունենք։ Այստեղ մեր աղջիկներից մեկը գրել է, որ աղիների հետ խնդիր կա, բան չունեմ ասելու, ճիշտ եք, աղիքային միկրոֆլորայի խանգարման դեպքում ակնեներ են առաջանում, դա արդեն դեղորայքային բուժում է պահանջում, ինչքան էլ ճիշտ եք դուք արտաքինից մաքրեք, խնամեք, աղիքները պետք է բուժվի, դա արդեն այլ հարց է, ավելի խորը մասնագիտական, դեմ չեմ, մի փոքր կուզեմ նաև խոսես մեր առողջության բաժնից, որպես տեղագետ, օրինակ ասեցի, որ ներսից պետքա չէ, ինչ-որ դեպքերում էլ լուծել խնդիրը, օրինակ մենք ունենք միջոցներ մազերի խնամքի համար, եղուկների, կանացի խնդիրների համար, մեծ բաշար ունենք առողջության բաժնի։ Հա, իհարկե ունենք, ընդհանրապես ես դեղորայքի մեջ եմ, չէ, բայց մի քիչ վախենում եմ ամեն ինչից ու մինչև չուսումնասիրեմ, չտեսնեմ, որ այդ տվյալ ապրանքը որակյալ է, ածիվները չկարդամ, ես չեմ օգտագործում ու մեր առողջության բաժնից բիոդաբավկաները մեր ապրանքատեսականին դեղորայք չի համարվում են բիոդաբավկաներ, դրանց մեջ մենք շատ ունենք օմեգաներ, ձկային յուղ այսպես ասած, շատ հարմար է, կարող եք օգտագործել, ինքը օմեգա 3, 6, 9 է պարունակում, այս սեզոնի հետ կապված կարող եք օգտագործել։ Ձկան յուղը եւ տեսողությանն է լավ, եւ մաշկին է լավ, որտեղ իր մեջ AUE է պարունակում, մաշկն է լավացնում, երիտասարդացնում է, աղիների աշխատանքն է կարգավորում, եղունգները ինչու չեն ինչ-որտեղ իր մեջ D վիտամին կա, Արյան շրջանառությունն է հավացնում, վարդ, ես միտեղ կարդացել եմ, ու կարծեմ, եթե արյան շրջանառությունը լավ է, կարգավորված է, լիքը խնդիրներից խուսափում առողջական չէ մարդը։ Հա, իհարկե, արյան շրջանառությունը, հորմոնալ ֆոնը, այսօր Հայաստանում բոլորը ունեն վահանաձև գեղձի խնդիր, ունեն D վիտամինի պակաս, դա մեր կլիմայից է, ես խորհուրդ կտամ, մի համաչացվեք ինձ, ես խորհուրդ կտամ օմեգա օգտագործել, օմեգան D3 է նաև իր մեջ պարունակում, վահանաձև գեղձի հետ ով խնդիր ունի օգտագործեք, նույնիսկ եթե աստված չարած չունեք էլ, օգտագործեք, որտեղ այս վիրուսի շրջանում շատ լավ է իմունիտետը բարելավել եւ ընդհանրապես օմեգա խմելը։ Այնտեղ մենք մի հատ բիոդաբավկա էլ ունենք, ես կարծեմ անունը ռուսերենով եմ հիշում, ինքը չիլիննի մալակոյա պարունակում եւ կիդրովի բիլոկ։ Այսպես անունը չեմ հիշում, եթե կուզեք վերջում կտեղադրեմ նկարով, կիդրովին կարծեմ սոճինա, չէ՞ նա, կիդրը, թե պիղտանա, սոճինա կարծեմ, կամ չգիտեմ, չեմ կարա հստակ ասեմ, գիտեմ, որ կիդրովի բիլոկա պարունակում եւ պարունակում է փչիլիննի մալակո, ինքը շատ ուժեղ աղջիկներ ջան, իմունոբլոկատոր է, ինքը այսպես իմունիտետը ձեր ինքնազգացողությունը, նյութափոխանակությունը, սպիտակուցի սինթեզը
շատ լավ կարգավորում է, ոսկրերի հետ ով խնդիր ունի, այն մարդիկ, ովքեր չեն հասկանում, որ կալցի խմելով, օրինակ, կալցի խմելով մենակ շատ քիչ, հա, կալցին խմում են, ասում են, չէ, ոսկրերս մեկա ցավում է, մեկա այն չի, ասեն, որ մենակ կալցին չեն խմում, կալցին վիտամին D3-ի հետ պետք է լինի, որպեսզի մեկը մյուսին նպաստի, որ յուրացնի։ Այդ գիդրովի բիոլոգի մեջ ու չի լինի մալակոյի մեջ ամեն ինչ պարունակում է։ Հենաշարժիչ համակարգի լավացում, ոսկրերի, կրճիկների, գլյուկոզամին է պարունակում։ Այսպես որ ես հիմա թվարկեմ իմ մասնագիտականն է շատ կողքեվորվես։ Բայց ես հաճախ հանդիպում եմ սենց կարծիքի, որ չեմ վստահում, հա, առողջության վերաբերյալ, հա, ապրանքներ վերցնել, պատվիրել, անել on-line, ասված գիտի ինչ ծագում ունի, ինչ պարունակություն ունի, չեմ վստահում ու չեն գնում, ինչ խորհուրդ կտաս։ Ֆաբերիկ ֆիրմայի առողջության բաժնի ապրանքները վստահ վերցնեն։ Հանգիստ կարող են վերցնել Նարդյան, որովհետև մեր բիոդաբավկանները բոլորը սերտիֆիկացված են, անցել են փորձաքննության բոլոր շեմերը։ Իրանք գիտես ոնց արտադրում են մի հատ, բայց որակյալ։ Եմ որ ասում մի հատ են անում ամեն մեկից, մի հատ են արտադրում, բայց սենց մի քանի բիոդաբավկաններ իրանք անցել են առողջապահության կողմից բոլոր փորձարկումները, քիմիա շատ չեն պարունակում, հիմնականում չեն պարունակում, բնական միջոցներից են պատրաստված։ Այնպես որ հանգիստ կարաք օգտագործեք։ Բոլորը ցենզավորված են, բոլորը։ Ես մի ապրանք եմ ուզում ցույց տալ, բացի օմեգայից, վար, որ մենք ընտանիքում խմում ենք, իհարկե այնտեղ հարցել տեսա, աղջիկները հարցնում էին, արդյոք 3 տարեկան երեխային կարելի է տալ օմեգա 3-ը 6-ը մեկում, կամ ինչ տարիքի երեխաները կարող են օգտագործել։ Ընդհանրապես կա դոզավորում, որ կարելի է, օրինակ նմանատիպ տարիքի երեխաներին տալիս են կաթիլների ձևով, տալիս են փոքր դոզավորմամբ, ես ճիշտն ասած այս պահին չեմ հիշում մեր օմեգայի դոզավորումը, բայց կա, ընդհանուր կա այդպիսի դոզավորում, որ բալիկներին կարելի է։ Այն մարդիկ, ովքեր աղջիկներ ջան կոնկրետ հարցեր ունեք, կարող եք անհատական գրել, ես անհատական կպատասխանեմ, որ տարիքին որը կոնկրետ ինչը խորհուրդ տամ, ինչ խնդրի համար։ Այսպես հաստատ ես օրինակ իմ աղջկան տալիս եմ օմեգան մեր, իմ աղջիկը արդեն 7 տարեկան է, բայց մեկ կապսուլա օրվա ընթացքում։ Մեծերը կարող են մինչև առավոտյան 2, երեկոյան 2 կապսուլա մինչև օգտագործեն։ Ես շատ փոքր։ Եթե դու ունես քո մոտ, Նարդյան, կարող ես գոնե բան ասել, ինչ դոզան ասել։ Չէ, երեխաների հետ կապված ճիշտ ասած տուփի վրա չկա գրված վարժան, այդ որպես մասնակետ ուսումնասիրիր մեզ անպայման խորհուրդ տարիքի կուտուրներին տանք, ու ես որպես հաճախորդ, հա, մեր ֆիրմայում ուզում եմ մի ապրանքից խոսամ, որ իմ համար փրկություն է, վարդ, նայի, այս աչքերի համար նախատեսված։ Հա, տեսողության վիտամինները ները չեռնիկայով, հա, հայերեն հացավ հաղաց, եւ լյուտեինով։ Ասեմ, որ ես աչքերի խնդիր ունեմ, մի փոքր դե մեր աշխատանքը մի փոքր չէ հեռախոսներ, համակարգիչ, լարվածությունը այդ ցրում է, հա, լավացնում է։ Ես շատ լավ եմ զգում հիմա այս միջոցը օգտագործելուց հետո ու խորհուրդ եմ տալիս։ Սա իմ սիրելի ապրանք։ Ինքը շատ լավն է, Նարդյան, իրոք ճիշտ ես անում, որ օգտագործում ես, չեռնիկա եւ լյուտեին է պարունակում, տեսողությունն է վերականգնում, նույնիսկ եթե չվերականգնի, ինքը չի թողնում, որ մինուսը ասենք շատանա կամ պլյուսը շատանա, ինքը բալանսի է պահում, Դա շատ լավն է, մեկ էլ մի բան ես կարեմ խորհուրդ տամ, բոլորս այստեղ հիմնականում կանայք ենք, մենք ունենք մաստոպաթիաների հետ կապված բիոդաբավկա, այն մարդիկ, ովքեր ամուսնացած են եւ ունեն բալիկ, բալիկից հետո իհարկե, անպայման օգտագործեք աղջիկներ ջան, սիրելի կանայք, օգտագործեք, որովհետեւ դա հետագայում խնդիրների չի առաջացնի,
կերակրման ընթացքից հետո, այդ լակտացիայի շրջանից հետո միշտ որևէ ինչ-որ կծկանք մնում է եւ կարող է հետագայում մեծ խնդրեմ առաջացնել։ Օգտագործեք այդ մաստոպաթիայի դեղորայքը, կարմիր տուփով է կարծեմ, այնպես որ 45+ այն մարդիկ, ովքեր մայրիկ են արդեն կերակրել են կամ կերակրում են, այն մարդիկ, ովքեր մի խոսքով ցիկլային շրջանում են, դա կարող եմ շատ խորհուրդ տալ, հետևեք ձեր առողջությանը, որպեսզի հետագայում բարդ խնդիրների առաջ չկանգնեք։ Ապրես Վարդս, մենք մեր լսարանի խոսք ենք տալիս, որ դու հանդես կգաս մի հանդիպմամբ ու եթերով մեր անձնական Ֆաբերի կայքում հատիկ-հատիկ ներկայացնես, ցույց տաս, ինչքան մեծ տեսականի, ինչքան լավ տեսականի ունենք, երևի շատ սենց տրվող հարցերից մեկին բոլորս նույն ենք, չէ, պատասխանում Վարդ, ինչու Ֆաբերլիկ։ Հիմա կուզեմ նաև դու պատասխանես, ինչու Ֆաբերլիկ։ Բայց ինչու ուրիշ ֆիրմա։ Ինձ համար առավելությունները, ինչու Ֆաբերլիկ։ Հա, առավելություններից հենց առաջինը այն է, որ այստեղ շատ արագ կարող ես աճել։ Այստեղ շատ արագ կարող ես նոր ստատուս բացել, այստեղ չունես տնօրեն քո գլխին, այստեղ բոլորս թիմային աշխատանքի շնորհիվ ենք առաջ գնում, երբեք չես ազատվի աշխատանքից, մի օր մի գեղեցիկ օր քեզ չեն ազատի աշխատանքից։ Դու կարողանում ես քո բիզնեսը ժառանգություն թողնել քո սերնդերին։ Դու օրինական ճանապարհով ես գումար վաստակում, պետրեգիստրում գրանցված է Ֆաբերլիկը, մենք օրինական ենք ամեն ինչը, երբ որ պայմանագիր կնքենք, ամեն ինչ օրինականացված է, դու ստանալու ես բանկային քո հաշիվը, բանկից գնում ես ստանում ես քո եկամուտը, պետական աշխատող ես հետագայում կարծես դառնում։ Ճանապարհորդությունը առաջինը ինձ համար ճանապարհորդությունը, որ դու կարող ես աշխատել քո սիրելի, քո այսպես էֆեկտիվ աշխատանքով ու մի օր գնաս ֆիրմայի հաշին ճանապարհորդության, քո գումարը մնա քո գրպանում, բայց դու գնաս ճանապարհորդության։ Դու կարող ես 200,000-ից ավել գումար վաստակել այստեղ, ունենալ գրասենյակ, ունենալ աճող եկամուտ, օգ տվել, ունենալ որակյալ, սերտիֆիկացված ֆոսֆատներից զուրկ ապրանք, իմանաս ինչ ես օգտագործում, քո բալիկների կյանքը չվտանգելով, քո հագուստը նորմալ առանց ֆոսֆատների փոշիներով լվանալով, մենք բացի սննդից այստեղ ամեն ինչ ունենք։ Տեսականի չէ, Վարդ, մեծ տեսականի։ Լայն տեսականի այստեղ ունենք, թեյեր ունենք, շոկոլադներ ունենք, առողջության բաժին ունենք, տուն բաժին ունենք, դեկորատիվ կոսմետիկա ունենք, թթվածնով հարուստ կոսմետիկա ունենք, այսպես լայն ընտրություն է։ Մարդիկ, երբ որ ասում են, բա ինչից օգտվեմ, այսքան մեծ տեսականի կա, ինձ թվում է կարող ես ընտրություն կատարել։ Օրինակ, մայրիկներ կան, որ տանեն ու ասում են, որ ես կոսմետիկա չեմ օգտագործում, չեմ կարող ես ձեր ֆիրմայից օգտվեմ, ու մենք հանգիստ կարողանում ենք ասենք, մայրիկ ես, օգտվի մեր տուն բաժնից։ Իհարկե։ Գերմանական որակի բալիկների համար։ Օրինակ, ունենք միջև սպասք, չէ, հագուստ, կոշիկներ, տեսականի շատ Այո։ Ամենամեծ առավելությունը ես իմ նորեկներին, գործընկերուհիներին ասում եմ, որ դուք ձեր տանը հեռախոսի մեջ, համակարգչի մեջ ունեք մեծ հսկա սուպերմարկետ, որտեղ անգամ կարիք չկա հերթ կանգնելու, ժամանակ ծախսելու, տնից դուրս գալու, տանը նստած հեռախոսով ուսումնասիրելով, կարդալով, հետևելով, անձնական գնումներդ ես կատարում, ու մենք ունենք հիանալի առաքման ծրագիր, չէ, Վարդ։ Միջև մեր տան Այո, դա փրկություն է։ Մեր գնումները վերում հասցնում են, մանավանդ այդ վիրուսից եթե վախենում եք տանից դուրս չեք գալիս, առաքիչը ձեր գնումները կբերի կհասցնի մինչև տուն, կարծում եմ ևս հիանալի առավելություն է բիզնեսում։ Վարդ, դիմահարդարման մի քանի գաղտնիքներից էլ կխոսես, որ դու տիրապետում ես ու մեր աղջիկներին կցանկանաս բացել գաղտնիքները։
դիմահարդարման հետ կապված եթե առօրյա է դիմահարդարումը ես խորհուրդ տալիս եմ թեթև ավելի քիչ խտությամբ նյութեր օգտագործեք այնտեղ մենք BB կրեմներ ունենք նայեք որ տոնային կրեմի վրա լինի BB գրված ինքը ավելի թեթև է թողնում է որ մաշկը շնչի եթե դա առօրյայում է կարող եք ուղղակի օգտագործել եթե պրոբլեմատիկ զոնաներ ունեք աչքերի շուրջ կարող եք կանսիլերներ օգտագործել փակելու համար այս շատ տրվող հարցը հա որի դեպքում որն են օգտագործում որի դեպքում որը ես կոնկրետ ինձ համար կարամ ասել ես ունեմ մի փոքր սև դեպի կապույտ երանգավորում այդ դեպքում եթե աչքերի շուրջը սև կամ կապույտ է օգտագործեք վարդագույն կանսիլեր սա կարծեմ նախորդ թե դրա առաջի կատալոգում է հայտնվել նորություն է մեզ մոտ ես նույնիսկ մի փոքր կարմիր մազանոթային հետքեր ունեմ եւ կարողանում եմ տոնային կրեմից առաջ ես վարդագույն կարեկտորը քսում եմ ընդհանուր ինձ օգնում է բավականին փակում է քսում եմ ու հետո օգտագործում եմ ինչ որ BB էֆեկտով տոնային կրեմ շատ քիչ օգտագործում եմ ենթադրենք տուշ ես կարամ ցույց տամ որովհետեւ դա էլ է ինձ մոտ այս տուշերից արտիկուլը կարող եմ նշել կանսիլերի եւ տուշի տուշը 5598 կանսիլերը 6416 այդպես շատ ծանրացնել պետք չի դեմքը մի փոքր դիմահարդարում մի փոքր sense նյութ ու ինքը եթե որակյալ է ուրեմն փակում է անպայման երեկոյան մաքրեք ձեր տոնային կրեմը լասյոնով կլինի եթե աչքերը շպարված է այսինքն թարթիչները եւ սուրմա է քսած անպայման մալաչկոյով մաքրեք որովհետեւ տոնիկը ավելի թույլ է չի մաքրի եթե չէ ուղղակի տոնիկ օգտագործեք մաքրեք դեմքը մի հատ էլ լվացվեք ես միշտ լվացում եմ տոնիկից հետո օգտագործեք ձեր նաչնոյ սնուցող ինչ եմ ասում սնուցող միշտ այդ խառնում ենք սնուցող ու խոնավեցնող սնուցողը օգտագործեք գիշերը որպեսզի հասցնի վիտամինները կլանել ու իսկ առավոտյան օգտագործեք խոնավեցնող որ ամբողջ օրվա ընթացքում խոնավ պահի որի արտիկուլի մասին է խոսքը կասեք տուշի թե կանսիլերի երկուսն էլ ասա Վարդ ջան ահա տուշը 5598 իսկ կանսիլերը դա այնտեղ ամեն մեկին մի ձև կա, մի գույն կա, դուք եք ընտրում, աչքերի շուրջը տոնային կրեմ երբեք չքսեք, կանսիլեր եք օգտագործում, կանսիլերի կոդը 6426, դա կոնկրետ վարդագույնն է։ Վարդը, ես կոնկրետ օգտագործում եմ այս շարքը, կոդը 0940, սա հրաշք շարքը, Նարինե ջան, հրաշք։ Եվ այս շարքից բացի այս շարքի համար ինչ կասես, մեր կորեական շարքը, Ասյուլ, իմ սիրելի Ասյուն ավելի թեթև է, Ասյուն ավելի բիբի շարք է, այսպես ասած, բիբին ավելի թեթև ծածկողականություն ունի։ Եթե տոնային կրեմն եք ընտրում, իմացեք, որ ինքը այսպես երեկոյան դիմահարդարում ձեզ չի ապահովելու, ինքը խիտ չի, այնտեղ ցեցե է կարծեմ գրած, դա նույն բիբին է։ Իսկ ջրիմուրային շարքի մասին ես ինչքան խոսեմ կխոսեմ։ Ատիվարդ հիացած եմ, ես սիրահարվել եմ այս շարքին, նորույթ ասեմ Faberlic ֆիրմայում, ինչու եմ սիրում Faberlic-ը եւս մեկ առավելություն, որ ամեն կատալոգ մենք ունենք նոր տեսականի, նորույթներ, ավելի ու ավելի լավ հիանալի շարքերից են կարողանում օգտվենք եւ սիրում եմ Oxyology շարքը, թզբասնային շարքը, այնտեղ մենք 3 քայլեր ծրագիր ունենք Ճիշտն ասած, կողքի սենյակն է, քանի աղջիկս չի խանգարում, վախենում եմ սենյակից դուրս գամ, հաջորդ հանդիպման ժամանակ ցույց կտամ։ Այնտեղ առաջին քայլը, որ վերականգնում է խնդիրները, երկրորդը ձգում է մաշկը, երրորդը այլ, չգիտեմ, ինչ-որ լավ գործառույթ է կատարում, այսինքն մեր ֆիրմայի հետ տանը
Մեր մայրիկները երիտասարդ կանայք ինչու ոչ, տան պայմաններում կարող են խնամել, չէ՞, պահպանել երիտասարդությունը։ Այո, չէ, շատ լավն է։ Ջրիմուռային շարքը շատ հարուստ է։ Ամբողջ ծովի մակերեսի այդ միկրոտարերը հավաքած է միտեղ, իսկ միկրոտարեր այն էլ ծովից մեր պարագայում, հայաստանյան պարագայում մենք չենք ստանում։ Այնպես որ մեզ դա երբեմն պետք է։ Վարդ, հաջորդ հանդիպման մասին մենք կտեղեկացնենք բոլորին, կցանկանանք անպայման ավելի մանրամասն, որպես մասնագետ խոսես մեր տեսականու մասին, կսպասենք անհամբեր եւ կուզեմ ամփոփենք այսօրվա մեր հանդիպումը։ Չգիտեմ, ինչ է։ Մի հարց էլ ես տամ։ Մի հարց էլ ես տամ, այսօր անդադ ինձանից խոսեցինք, այդ ամփոփել ասելով ես տեսնում եմ, որ նորեկները շատ են, ճիշտ ասած ես ավելի քիչ եմ գրանցված, կուզեմ, որ դու քո փորձով խորհուրդ տաս, ինչը անել, որպեսզի հասնել այդ արդյունքին։ Սենց մի քանի բառով քո փորձով խորհուրդ տուր մեր բոլոր աղջիկներին, դիջերներին, նորեկներին, մեզ։ Ես իմ նորեկներին միշտ մի քանի կարևոր խորհուրդ եմ տալիս, որ այս բիզնեսում մի փոքր համբերատար պետք լինել, ժամանակը անհրաժեշտ ներդրեք ձեր թանկ ժամանակը եւ սովորեք։ Պատասխանեք, փորձեք գտնել ընդամենը մի հարցի պատասխան։ Ինչպես հաջողել այս բիզնեսում եւ ձեզ կուղորդեն, կուղեկցեն, կբացատրեն, կսովորեցնեն ձեր փորձառու գործընկերուները այս բիզնեսում։ Ձեզանից յուրաքանչյուրը ունի խելացի, ավագ գործընկերուհի, ով պատրաստ է ձեզ օգնել, սիրով բացատրել, սովորեցնել։ Այս բիզնեսին եւս մեկ առավելություն, որ այստեղ թիմի գաղափարն է, չէ՞։ Այստեղ ընտանիքի պես մեկը մյուսով համախմբված աշխատում ենք, չգիտեմ, այստեղ թշնամանք, մեկի մյուսի հետ, չգիտեմ, մրցել, օրինակ ես իմ շրջապատում հանդիպել եմ միջավայրում, երբ գործընկերները մրցում են մեկը մյուսից առաջ ընկնելու, մեկը մյուսի պաշտոնը գրավելու, չէ, նման խնդիրներ կա, իսկ այստեղ ընդհակառակը ես ուրախ կլինեմ, որ իմ վարդը, մեր վարդը, խելացի վարդը հնարավորինս շուտ տնօրեն դառնա, ու այս բիզնեսում չկա ինչ-որ չափ, որ վերջ, այս բիզնեսում պետք է լինեն ընդամենը 2 տնօրեն։ Այստեղ կարող են լինել անսահմանափակ տնօրեններ, խելացի կանայք ու այս բիզնեսը մի միտքել եմ ուզում ասել, ես այստեղ այնքան խելացի կանանց հետ եմ շփվել, աշխատել ու այնքան ես եմ կարողացել սովորեցնել, փոխանցել իմ փորձը, այնքան էլ ես եմ բոլորիդ ինչ-որ մի բան վերցրել, սովորել, թիմի գաղափար։ Սիրելի նորեկներ, ժամանակ ներդրեք, մի փոքր համբերատար եղեք, ես սիրում եմ ասել, որ ոչ մի լավ բան, Վարդ, դու էլ քո կարծիքը ասա, որ միանգամից չի տրվում, չէ՞, դրա համար մի փոքր ժամանակ, էներգիա, հավես, խելացիություն ապես ներդրել, որպեսզի հաջողել։ Իհարկե, ոչինչ հեշտ չի լինում։ Այստեղ մեր աղջիկը մի հատ նորից կրկնեմ, Մանուկյան, հա, պատասխանեմ, հա, հղիության կերակրման ընթացքում, թե հղիության ընթացքում օմեգան իվարկյան հղիության ընթացքում չի կարելի։ Ինչ որ արդեն եթե շատ դիֆիցիտ է կամ մայրիկի կյանքը կամ առողջությունը կախված է դրանից, նոր բժիշկը նշանակում է, այսպես ծայրահեղ դեպքում։ Այն մարդիկ, ովքեր հղի են կամ լակտացիայի շրջանում են, աշխատեք, չօգտագործեք նմանատիպ բիոդաբավկաներ նույնիսկ կամ դեղորայք։ Իսկ այն մարդիկ, ովքեր պատրաստվում են բալիկներ ունենալու, այդ մարդիկ կարան լավ վիտամինային պաշարներ վերցնել հենց մեր Faberlic-ի օմեգայով։ Վիտամինացվեք եւ բալիկներ ունեցեք։ Մնացածը նարդյոսը ճիշտ էիր ասում։ Ինչ թվում է։ Պաշտոնի խնդիր չկա, այո, մեր մոտ պաշտոնի խնդիր չկա։
ինչպես մեր Նարինեն ասաց, այստեղ բոլորը բոլորով ուրախ են։ Այսպես մի հատ լավ բան կա, չէ՞, բարի նախանձ, բարի ձգտում է դա կոչվում, ինձ թվում է, որ դու էլ ես ձգտում, դու էլ ես ուզում հասնես այդ ամեն ինչին։ Ինձ թվում է չարություն չկա։ Ու մի բան էլ ասեմ, ինձ շատ են ասում թիմային աշխատանք, բայց ոնց է լինում, չի լինում։ Աղջիկներ ջան, այստեղ ոչ մեկ ձեր տեղ չի աշխատում։ Դե ամեն մեկը իր համար է աշխատում։ Մենք օգնում ենք, մենք աջակցում ենք, ինձ իմ նաստավնիկը, Անին Հովանեսյան, Անժելան, այնպիսի ուսուցում են ինձ տվել, բայց հո իրանք չեն աշխատել ինտեղ։ Այնպես որ դուք ինքներդ պետք է ձեր շիվը դնեք ձեր ամեն ինչը կառուցելու համար, մենակ մեզանով չի։ Մենք կարանք օգնենք ձեզ ձեր ճյուղը ստեղծեցիք, բայց հետո շատանում է, չէ՞, մենք ֆիզիկապես էլ չենք հասցնում։ Դուք պետք է սովորեք ու դուպլիկացիա անեք, այստեղ դա է։ Չէ՞, իր բիզնեսի տերն է, դու քո բիզնեսն ես անում, այստեղ ուղղակի Բարը հուշում է, որ այստեղ մենք յուրաքանչյուրս մեր բիզնեսն ենք վարում, ով կաշխատի նա կուտի։ Մեզ օգնում են, մենք դուպլիկացիա ենք անում, մենք սովորում ենք, մենք սովորեցնում ենք, դա փորձի փոխանակում է, կրկնօրինապատկում է, բայց ոչ մեկ չի անելու քո աշխատանքը։ Ճիշտ է, քո փոխարեն ոչ ոք չի անի, ինչպես ցանկացած ոլորտում դու կարող ես քո աշխատանքի հետ էլ համեմատել, դեղագործ կոսմետոլոգ լինելու համար դու լիքը ջանք ես դրել, չէ՞, ժամանակ ես դրել, սովորել ես, որ հիմա կարողանում ես այդ մասնագիտությամբ աշխատել։ Հիմա սա մի ոլորտ է, մարքեթինգի բիզնես, որը դասավանդվում է, դու արդեն ասեցիր, բարձրագույն համալսարաններում ու դրա համար բավականին բարձր վճարում են, որպեսզի այդ մասնագիտությանը տիրապետեն, իսկ այստեղ դուք անվճար պետք է համբերատար սովորեք ու աշխատեք, ամենակարևորը գործեք։ Վարդս երևի ավարտենք, ինչ որ միտք, խոսք, խորհուրդ քո կողմից ու ավարտենք։ Ես միայն աշխատասիրություն ու համբերություն եմ ցանկանում բոլորիդ։ Մոսկվան մի օրում չի կառուցվել, աղջիկներ ջան։ Համբերեք ու կտեսնեք։ Այստեղ կմնան այն մարդիկ, ես իմ թիմում եմ ասում, այստեղ մնում են այն լավ կադրերը, այն ուժեղ, նպատակասլաց մարդիկ։ Իսկ այն մարդիկ, ովքեր բավարարվում են քչով, մաղվում են։ Ժամանակի ընթացքում մաղվում են։ Վերջում մնում են նրանք ուժեղ խլացիկաներ։ Ինչ։ Ես ասում եմ, պարտվում են այն մարդիկ այս բիզնեսում, ովքեր որ կանգ են առնում։ Այո, իհարկե պետք չի կանգ առնել, պետք չի հուսալքվել, փոշմանել, կամ ասել չի ստացվում, ամեն ինչ իր ժամանակն ունի։ Կամ երբ մտել, կստացվի։ Հա, իհարկե։ Միշտ ձեր նաստավնիկից հարցրեք, իմ նաստավնիկն է միշտ ասում է, ինձանից պահանջի, քո սովորելու շրջանն է, ինձանից պահանջի, որ ես քեզ տամ այդ ուսուցումը ու ահանջեք ձեր նաստավնիկից, թող սովորացնի ձեզ, բայց դուք էլ պետք է կիրառեք։ Ու ամեն ինչ լավ կլինի։ Ապրես Վարդս, ուրախ էի մեր հանդիպման համար, կարծում եմ աղջիկների համար էլ է շատ հետաքրքիր։ Անհամբեր կսպասենք քո հաջորդ հանդիպմանը։ Սիրով կսպասենք Վարդս, ապրես շատ, պաչիկներ։ Ապրեք բոլորդ, որ միացել եք։ Դուք էլ ապրեք, դու էլ ապրես։ Շատ ապրես Նարինե ջան։ Դու էլ ապրես Վարդս։ Դե լավ մնացեք, բարի գիշեր։ Տեսցում